պատրաստում ենք շատ համեղ եւ խրթխրթան լավմաջոներ։ Վերցնում ենք 1,5 կիլոգրամ յուղոտ տավարի միս, 1 մեծ գլուխ սոխ, 5-ից 6 պճեղ սխտոր եւ ամբողջը անցկացնում ենք մսաղացով։ Խճողակը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 1 ճաշի գդալ աղ, 2 ճաշի գդալ կարմիր պղպեղ, 1 թեյի գդալ սև պղպեղ, 1 թեյի գդալ չաման, 1 ճաշի գդալ շամբալիլա, դա չամանի տերևն է, 200 գրամ կարագ եւ 3 ճաշի գդալ տոմատի մածուկ։ Մեկ կապ մաղադանոսը մանր կտրատում ենք, ավելացնում ենք խճողակին եւ ավելացնում ենք 2 բաժակ ջուր։ Լավ հունցում ենք մեր խճողակը եւ թողնում մի կես ժամ հանգստանա։ Խմորի համար 1,5 կիլոգրամ ալյուր, 1,5 ճաշի գդալ աղ եւ գոլ ջուր։ Հունցում ենք լավ, պինդ խմոր, թողնում ենք մի փոքր հանգստանա։ Այնուհետև բաժանում ենք գնդերի, գնդերը նույնպես թողնում ենք 10 րոպե հանգստանա։ Թավան նախօրոք տաքացնում ենք, խմորը բացում ենք կրտնակով, պատառաքաղով ծակեր ենք անում վրան եւ եփում նախօրոք տաքացված թավայի մեջ։ Մսի խճողակին ավելացնում ենք 2 ճաշի գդալ ալյուր, որպեսզի միսը եփվելիս իրարից չառանձնանա։ Խմորի հակառակ կողմը թեթև կարմրելուց հետո շրջում ենք խմորը, վրան տարածում ենք մեր մսի խճողակը, բերանը փակում ենք եւ թողնում ենք լավ եփվի։ Բարի ախորժակ։